Ոչ պատերազմ, ոչ խաղաղություն իրավիճակը մեր տարածաշրջանում մնում է անփոփոխ։ Մինչ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը Երևանյան երկխոսություն միջազգային համաժողովի ժամանակ, նաև մայիսի 28-ին Սարդարապատում ունեցած իր ելույթում պնդում է, թե Հայաստանի եւ Ադրբեջանի միջև պատերազմ չի լինելու է խաղաղություն, Ադրբեջանը շարունակում է զինվել նորագույն զինատեսակներով, չպատասխանելով խաղաղության համաձայնագիրը ստորագրելու Փաշինյանի պատրաստակամությանը։ Իսկ ԱՄՆ պետքարտուղար Մարկո Ռուբիոն կոնգրեսում հայտարարեց, որ Միացյալ Նահանգները հանձնառու է կանխելու Ադրբեջանի ներխուժումը Հայաստան, ինչը նշանակում է, որ Թրամփի վարչակազմի տեղեկություններով Ադրբեջանի հարձակման իրական վտանգ կա։ Բարև ձեզ, մենք շարունակում ենք աշխատանքը Եվրոմեդիա 24-ի տաղավարում, թեմայի շուրջ զրուցելու ենք քաղաքագիտության դոկտոր պրոֆեսոր Գարիկ Քերյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Քերյան, շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Եվ այսպես երկու հակադիր պնդումներ ներկայացրեցինք, մեկը Հայաստանի վարչապետի, մեկն էլ Միացյալ Նահանգների բարձր մակարդակով պետքարտուղար։ Ես ձեզ երկուսից ով է ստում եւ ով է ճիշտ ներկայացնում իրավիճակը, ում խոսքերն են ավելի մոտ ճշմարտությանն ըստ ձեզ։ Իհարկե Ռուբիոն այն մակարդակի գործիչ չէ, որ մենք այսօր նրա հայտարարությունների կասկածանքով վերաբերվենք նրա հայտարարություններին, նշանակում է ամերիկյան կողմը ինչ-որ վտանգներ տեսել է։ Միացյալ Նահանգներին իհարկե ներկա լարվածությունը եւ նոր պատերազմի բռնկումը Հարավային Կովկասում ցանկալի չէ։ Դա ցանկալի չէ նաեւ Ռուսաստանին, որովհետեւ ամեն դեպքում սա այն տարածաշրջան է, որ ռուսական ազդեցության գոտի է եւ քանի ուկրաինական պատերազմը չի ավարտվել, Ռուսաստանը եւս ձեռնտու չէ, որ այստեղ նոր ուրեմն լարվածություն լինի եւ ռազմական գործողություններ։ Իրանին եւս դա ձեռնտու չէ, որովհետեւ Իրանը ներկայումս շատ բարդ բանակցությունների մեջ է Միացյալ Նահանգների հետ, կապված միջուկային ծրագրի հետ, եւ դուրս է գալիս, որ համաշխարհային ուժային կենտրոններին կամ այն գերտերությունին, որ այստեղ շահեր կամ ազդեցության լծակներ ունեն, ամեն դեպքում համաձայնվենք, որ նոր պատերազմը ձեռնտու չէ, բայց ում է ձեռնտու պատերազմը, ձեռնտու է իսկապես Ադրբեջանին կամ թուրք-ադրբեջանական տանդեմին, որովհետև Ղարաբաղյան հակամարտության լուծումը Ադրբեջանը համարում է չավարտված։ Եթե ներկա պահին պատերազմի արդյունքներով եւ էթնիկ զտումով Հայաստանում կան քաղաքական շրջանակներ, որ համարում են, որ Ղարաբաղը տանք բրծնենք, այո, կամ Ղարաբաղը տվեցինք բրծանք, կամ մենք Փաշինյանի հայտարարությունը այն, որ մենք Ղարաբաղյան շարժումը չենք շարունակում, սա կարող է մեսիջ լինել, որ Ադրբեջանում եւս ընկալեն, որ հակամարտությունը ավարտված է, ադրբեջանական կողմի եւ գործողություն եւ պաշտոնական հայտարարություն ցույց են տալիս, որ ամեն դեպքում իրենք հակամարտություն ավարտված չեն համարում։ Եվ երբ որ ասում եմ իրենք, միանշանակ պետք է մենք հասկանանք թուրք-ադրբեջանական տանդեմը, որովհետեւ ես ուղղակի պետք է ասեմ, ռազմական քաղաքական ինտեգրացիայի բարձր աստիճանի են հասել երկու թուրքախոս պետությունները, որոնք որ այսօր միանշանակ հիմք են տալիս ասելու, որ բոլոր արտաքին քաղաքական քայլերը եւ ռազմական պլանավորումները, ստրատեգիական ծրագրերը բոլորը ղեկավարում են մի կենտրոնից, ուրեմն Անկարայից։ Իսկ ինչ է ուզում Ադրբեջանը Ղարաբաղյան հակամարտությունը լուծված համարելու, ուրեմն այսպես ասած համատեքստում կամ ինչ է ուզում նա, որպեսզի համարի այդ հակամարտությունը լուծված, դա արդեն գաղտնիք չէ, պաշտոնական իրենց հայտարարություններում 4-5 շատ հստակ պահանջ, որն է ուրեմն Միսկի խմբի լուծարումը, ԵԱԿ-ի Միսկի խմբի լուծարումը, Հայաստանի Սահմանադրության փոփոխությունը, կապը, ցամաքային կապը Նախիջևանի հետ եւ ամենավտանգավորը, որ ես ամեն ինչի մեջ ես տեսնում եմ, դա իհարկե ադրբեջանցիների վերադարձն է Հայաստանի Հանրապետություն, որը վերջերս նորից բերված է առաջնային պլան,
Իհարկե, այս բոլորի հետ հավասար վտանգավոր է նաև մարտահրավերներով հարուստ սահմանագծման, սահմանազատման գործընթացը, որ այդ Տաուշյան 12 կիլոմետրից հետո չի շարունակում ըստ էության, միանշանակ իմ գնահատական այն է, որ դա ուրեմն փակուղու մեջ է եւ տեղապտույտ է տալիս, չնայած Հայաստանի բարձրաստիճան պաշտոնյան որոշ պաշտոնյաներ հայտարարություն, որ հանձնաժողովի նիստեր են լինում, պլանավորում ենք, հեսա կսկսենք, հեսա կգնանք, բայց ամեն դեպքում այստեղ էլ տեղապտույտ կա, որովհետեւ մենակ մի բան ինձ համար պարզ է, որ ինչ փաստաթղթերի հիման վրա պետք է դա իրականացվի եւ ինչ իրավական հիմքով, ինչ քարտեզներով, դա եւս դեռևս պարզ չէ, Տաուշից հետո մյուս հատվածներում եւս պարզ չէ։ Հիմա այս բոլորը, որ մենք դիտարկում ենք, մենք տեսնում ենք, որ կա որոշակի իհարկե անկեղծ ասած աշխարհաքաղաքական վակուում տարածաշրջանում կապված այն բանի հետ, որ Միացյալ Նահանգները, Իրանը այլ կարևոր գործընթաց ունեն, Ռուսաստանը, Միացյալ Նահանգները, Եվրոմիությունը, Ուկրաինայի խնդիրն է, Միացյալ Նահանգներ, Իսրայել երրյակի մեջ շատ կարևոր է եւ արաբական երկրների ուրեմն այդ շրջանակում շատ կարևոր է Գազայի հատվածը, այսինքն կան խնդիրներ այս խոշոր ազդեցիկ ուժային կենտրոնի համար, որոնց համար Ղարաբաղի հակամարտության վերջնական կարգավորման, այսպես ասած, փաստաթղթի խաղաղության փաստաթղթի ստորագրումը առաջնային չէ եւ թուրք-ադրբեջանական տանդեմը զգալով այս ուժային վակումը փորձում է մինչեւ իրավիճակի կայունացումը եւ ուշադրության կենտրոնացումը մեր տարածաշրջանում հասնել որոշակի տակտիկական հաջողությունների, որոնք երկարատև ուրեմն կտրվածքով կարող են Հայաստանի համար բավականին վտանգավոր լինել, նորից եմ կրկնում, թե այստեղ ամենավտանգավորը ես տեսնում եմ այդ ադրբեջանցի վերադարձի պահանջը։ Եվ այս համատեքստում նկատենք, որ խաղաղության համաձայնագրի տեքստի շուրջ բանակցությունները ավարտվել են, պաշտոնապես հայտարարեցին մարտի 13-ին, Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ պատրաստ եմ դնել իմ ստորագրությունը դրա տակ եւ Ադրբեջանի ղեկավարությունը նման պատրաստակամությամբ չի պատասխանել։ Հետևաբար սա խաղաղության գործընթաց է, թե խաղաղության անվան տակ ադրբեջանական ծավալապաշտությունը առաջ տանելու գործընթաց է։ Գիտեք, ձեր հարցին երևի հնարավոր կլինի ամբողջությամբ պատասխանել, եթե մասնակից լինեինք այդ բանակցային գործընթացին, համ բանակցային գործընթացն էր թաքուն, համ նույնիսկ համաձայնեցված փաստաթղթի տեքստը հրապարակված չի։ Մենք ենթադրում ենք այնտեղ ինչ կարող է լինել կամ մամուլում եղած տեղեկություններ կամ որոշակի, բայց դա մի բան է, պաշտոնապես փաստաթղթի հրապարակումը մեկ այլ բան է։ Եվ դժվար է ասել, թե ինչու է սա, որ ուրեմն պահին է, սա ուրեմն պատճառը, որ Ադրբեջանը այսպես կտրուկ կերպով հրաժարվում է ընդհանրապես ստորագրումից։ Ես ենթադրում եմ, որ հավանաբար իրենք համաձայնեցրել են փաստաթղթի մի տեքստ, որը պետք է գնա ստորագրելու, բայց միաժամանակ երևի հայկական կողմին զգուշացրել են, որ մենք կգանք դա ստորագրելու, եթե 1, 2, 3, 4, ասենք, այս պահանջները կամ նախապայմանները կատարվի։ Այնց ադրբեջանական կողմի հնչեցրած այդ նախապայմանները ես պարզապես կանխատեսում եմ, նորից եմ կրկնում, այնտեղ մասնակից չեմ, կանխատեսում եմ, որ հավանաբար այդ նախապայմանների ընդունման եւ կատարման պայմանով է միայն Ադրբեջանը պատրաստ գնալ ստորագրել այդ 17 կետից կամ 17 հոդվածից բաղկացած այդ փաստաթուղթը, բայց որը իդեպ հրապարակված չի եւ չգիտենք տեքստի բան։ Շատ հնարավոր այնտեղ լինեն հոդվածներ, հնարավոր է որ մեզ համար ընդունելի, հնարավոր է որ լինեն հոդվածներ, որոնք որ իսկապես հայ հանրության շրջանում ուրեմն մտահոգություններ առաջ բերել։ Ինչու չի ստորագրվում Ադրբեջանը, իմ եզրակացությունը մեկն է, որովհետև բանակցությունների process-ում հայկական կողմին հիշեցվել է, որ այս նախապայմաններից հետո մենք գնանք նոր կստորագրենք դա։ Այդ հատվածը, թե իրենք նախապայմաններ են առաջադրել, որից հետո կգնանք ստորագրեն, հայկական կողմը լռության է մատնում, բայց ադրբեջանական աղբյուրներում եւ անձամբ Ալիևի խոսույթի մեջ դա պարզ երևում է,
հատկապես երբ որ Ալիևը մի քանի անգամ ասեց, որ ինքը հայկական կողմին չի համարում վստահելի գործընկեր, որ իրենք մի բան պայմանավորում են, հայկական իշխանությունները դա չեն անում, միշտ հայկական կողմի մեղքով է, որ մենք չենք կարողանում ստորագրել, այստեղ մի մութ կետ է մնում իսկապես այս գործընթացի տեղապտույտի առումով։ Պարոն Քերյան, Փաշինյանն ասում է, որ խաղաղության դարաշրջան է բացում եւ խաղաղություն է հաստատվելու, բայց ինչպես է պատրաստվում խաղաղություն հաստատել մի, այսպես ասած, գործընկերոջ հետ խաղաղության գործընթացի, որը Հայաստանը պարզապես անվանում է Արևմտյան Ադրբեջան։ Եվ ավելի լայն առումով ցես բոլոր դեպքերում Ադրբեջանը ծրագրեր ունի երկարաժամկետ հեռանկարում կամ նույնիսկ մոտ ապագայում հարձակում գործելու Հայաստանի վրա, հատկապես այսպես կոչված միջանցքի խնդրի հետ կապված։ Ճիշտն ասած, ադրբեջանական կողմի ծրագրերը շատ հաճախ են փոխվում։ Օրինակ տեսեք, մի բան դուք ասեցիք, չէ, միջանցքի պահով։ Մի պահ կար, որ Ադրբեջանը շատ ուժեղ ճնշում էր գործադրում միջանցքի համար եւ նույնիսկ կանխատեսում էինք անցած տարի, հիշում եք աշնանը բոլորը ասում էին կլինի կարճատև պատերազմ միջանցքի համար։ Հետո գալիս է մի որոշակի փուլ, երբ որ Ադրբեջանը թույլատնում է ճնշում այդ ուղղությամբ եւ մեկ ականատես տեղանք հայտարարեցի, երբ որ Բաքվից ասեցին մեզ համար դա այդքան էլ կարևոր չի, որովհետեւ մենք կառուցում ենք մեր ճանապարհները, երկաթուղիները, ենթակառուցվածքները Իրանի տարածքով եւ արդեն ավարտում ենք, մեզ համար դա արդեն, այսպես ասած, պետք չի։ Մի որոշ ժամանակ հետո նորից է ուրեմն այս ճնշումը այս ուղղությամբ ուժեղանում եւ ադրբեջանական դիվանագիտության այս տատանումները իսկապես այսօր շատերին հիմք են տալիս ասելու, որ հայկական կողմից կա խաղաղության հասնելու որոշակի շատ կարևոր ձգտում, մենք չենք կարող այսօր ասել, դա անարդար կլինի, որ Հայաստանի իշխանությունները չեն ձգտում խաղաղության, որովհետև ներկա իշխանությունների վերարտադրության 2026 թվականի ընտրություններում եւ շարունակական պետական իշխանությունը ձեռքում պահելու գործընթացի որոշիչը հենց այդ խաղաղության պայմանագիրն է։ Պատկերացրեք, մի բան է, որ ընտրություններին գնում է քաղաքացիական պայմանագիրը, խաղաղության պայմանագիրը ստորագրած, որը բարենպաստ ինչ-որ իրավիճակ է ստեղծում Հայաստանի համար, մեկ այլ բան է, որ այդ պայմանագիրը չի ստորագրվել եւ ուրեմն այդ ձեր նշած ոչ պատերազմ, ոչ խաղաղություն իրավիճակը սկսում է կշռքի նժարը թեքվել դեպի պատերազմի կողմը։ Դրա համար Հայաստանի իշխանությունը իսկապես ուզում են այդ պայմանագիրը կնքել, բայց Ադրբեջանի կողմից հաստատակամություն մենք չենք տեսնում, հենց միայն այդ մի օրինակով բերեցի։ Նույնը նաև, ասենք, սահմանագծման առումով, նույնը ուրեմն Միսկի խմբի առումով, տատանումներ եւս այդ սահմանադրության փոփոխության ուրեմն կապակցությամբ Իհարկե կարելի է ուրեմն ենթադրել, որ Ադրբեջանը անդադ նոր պահանջներ է ուրեմն առաջադրում, հաստատ հասկանալով, որ դրանք կամ անհնար են Հայաստանում իրականացնել, կամ Հայաստանի իշխանությունները ի վիճակի չեն լինի դա անել եւ ուրեմն այդ պահանջներ առաջադրելով կարելի եւ խաղաղության պայմանագրի գործընթացը ձգձգել եւ պահպանել լարվածությունը։ Սա շատ հավանական տարբերակ է, նորից եմ կրկնում, դա պայմանավորված է այն բանի հետ, որ որոշակի ուժային վակուում կա հարավային Կովկասում եւ դեռ այն որ քաղաքագետներն ասում են եւ ես էլ գտնում եմ, որ իսկապես նոր աշխարհակարգի ձևավորումը ավարտված չէ, շատերն են ենթադրում, որ նոր Յալթայի գործարքը չի կատարվել, իսկ այդ նոր Յալթայից հետո պետք է ուրվագծվեն ազդեցության գոտիները։ Դրան էլ մենք կհասնենք, դրա համար առանձին ես ուզում եմ հարցնել, բայց մինչ այդ խաղաղության մասին վեց արդյոք ընդունելի է խաղաղություն ցանկացած գնով եւ նկատենք, որ մեր այս խոսակցության մեջ մենք չենք խոսում ընդհանրապես Արցախի մասին։ 10 տարի առաջ, այսինքն մեր բոլոր խոսակցությունները եւ բոլոր վերլուծությունները դրա շուրջ էին կառուցում։ Ընդհանրապես դուրս մնաց Արցախ, այսինքն Արցախի մասին մոռացանք, փակվեց ընդհանրապես Արցախի հարցը։ Մեր բոլորիս ազնիվ ձգտումն է,
որ յուրաքանչյուր հայի ազնիվ ցկտումն է, որ Արցախի հարցը չփակվի եւ ինչ որ մի լուծում գտնվի, որի արդյունքում Արցախը կամ ինչ որ կարգավիճակ կստանա կամ այնպիսի իրավիճակ լինի, որ արցախցիները կարող են վերադառնալ եւ ապրել անվտանգային միջավայրում, կարգավիճակի մասին չեմ խոսում, որովհետեւ հիմա դա մի փոքր ավելի շատ ֆանտաստիկ բնույթ է կրում, որովհետեւ պարտությունը ամեն դեպքում պատերազմում Հայաստանին հնարավորություն չի տալիս այդ ուղղությամբ, ասենք, լուրջ պահանջներ իրականացնել, առաջադրել։ 94 թվին էլ Ադրբեջանը պարտվեց եւ ոչ մի ձև, ոչ մի կերպ չնյութականացվեց այդ Ադրբեջանի պարտությունը, հիմա ինչպես է որ հակառակն է լինում, պարոն Քերյան։ Գիտեք ինչ, մենք չպետք է գնանք 94 թվին ինչ եղավ, 98 թվին ինչ, դրանք իրադարձություններ, որոնք արդեն անցել գնացել են։ Իրավիճակը փոխվել է, միջազգային իրադրությունն է փոխվել։ Տեսեք 90-ական թվականներին Ռուսաստանը Արևմուտքի հետ համար գործընկեր էր։ Ռուսաստանը նույնիսկ ՆԱՏՕ-ի խորհրդի անդամ էր եւ Ռուսաստանը նույնիսկ դարձել էր մեծ յոթնյակի անդամ, որը կոչում ենք մեծ ութնյակ, չէ՞, Ռուսաստանի մասնակցությամբ։ Արևմուտքը երբեք Ռուսաստանի համար այդ 10-11 տարին չի համարվել հակառակորդ թշնամի, համարվել է համագործակցային գործընկերային ուժային կենտրոն։ Հիմա եթե մենք անդրադառնանք 90-ական թվերին ինչ եղավ, ինչ չեղավ, ճիշտ էր, սխալ էր, դա թող հետագայում պատմաբանները գրեն։ Հիմա ներկա քաղաքական խնդիրները լուծելու համար հետադարձ հայաց ձգել 94 թվականին ինչ եղավ, մենք հիմա պետք է այսպես անենք կամ դա սխալ մոտեցում է։ Եվ հետո այդ 94 թվականի մայիսին կնքված զինադադարը մենք մատուցում ենք որպես հաղթանակ, ճիշտ է, բայց ես մի անգամ կարող ենք նորից լրացուցիչ մի հաղորդում կազմակերպել հենց արցախյան խնդրի այդ փուլերի մասին, մոռանում ենք, որ 94 թվականի սեպտեմբերին կնքվեց Դարի գործարքը եւ պարզ էր, որ մի 10 տարի հետո Ադրբեջանը դառնալու է հզոր երկիր, հզոր պետություն, այնպես որ պարտության գործընթացը մեր սկսվեց 94 թվականի սեպտեմբերից, որը ոչ ոք չի հետազոտել եւ չի հասկանում այդ ամբողջ միայն որոշ մարդիկ կային, որ Հայաստանի զգուշացնում էին, որ սրա վերջը լինելու է շատ ծանր պարտություն։ Նահանգների եւ Ադրբեջանի միջև կնքվեց Դարի գործարքը։ Ու միջև Դարի գործարքը կնքվեց Միացյալ Նահանգների եւ Ադրբեջանի։ Դարի գործարքը արևմտյան ընկերությունների եւ Ադրբեջանի միջև, որի արդյունքը եղավ Բաքու-Թբիլիսի Ջեյհան, ուրեմն նավթամուղի կառուցումը եւ այդ միլիարդավոր դոլարների ուրեմն լցվել Ադրբեջանի բյուջե, որը Թուրքիայի թելադրմամբ գրած լրիվ ռազմական վերակառուցման եւ հզորացման բանով։ Այնպես որ հիմա ես նորից եմ կրկնում չխորանանք այդ իրադարձությունների մեջ։ Հիմա մենք ունենք ինչ ունենք։ Մենք ունենք 20 թվականի պատերազմ, որտեղ մենք պարտվել ենք, մենք ունենք ձախողված դիվանագիտություն, որի արդյունքում Ադրբեջանին հաջողվել է ուրեմն մեծ տերությունների ուրեմն աչքի առաջ առհամարելով բոլոր միջազգային իրավունքի նորմերը, մարդու իրավունքները եւ հենց այդ նույն առաջադեմ Եվրոպայի ուրեմն կեղծ խաղաղասիրական կամ կեղծ հումանիստական այդ դիրքորոշումները պարզապես իրականացնել էթնիկ զտում, մեկ անգամ եւս մեզ դաս տալով այն, որ ժամանակակից իրողություններում պարտվում է նա, ով գնում է, ասենք, հավատալով հռչակագրերի, ելույթների, խոստումների, ցավակցությունների, միջազգային իրավունքին, որը ըստ էության ամենա, այսպես ասած, չկայացած իրավունքն է, որովհետև դա իսկապես այսօր ոչ մի պարագայում այլևս չի գործում, եւ տեսեք ինչքան հմուտ կերպով թուրք-ադրբեջանական կողմը մի պարագայում էթնիկ զտում իրականացրեց, մեկ այլ պարագայում այդ արևմտյան Ադրբեջանի նվիրված ֆորումում, այս վերջերս որ տեղի ունեցավ, Ալիևի ելույթը, որը հիմնավորում էր, որ միջազգային իրավունքի եւ մարդու իրավունքի նորմերին համապատասխան բոլոր առաջադեմ հասարակության պահանջով 300,000 մարդ պետք է գա Հայաստանում ապրի։ Տեսեք ինչքան հմուտ կերպով թուրքական դիվանագիտությունը կարողանում է մանիպուլացնել եւ ցանկացած պարագայում իր ուզածին հասնել։ Արցախի պարագայում անընդունելի էր ինքնորոշումը,
բայց բոլոր միջազգային հարթակներում Էրդողանը խոսում է Հյուսիսային Կիպրոսի թուրքերի ինքնորոշման իրավունքի անհապաղ ճանաչման անհրաժեշտության մասին։ Տեսեք, ինչքան ճկուն եւ հմուտ եւ հեռատես դիվանագիտությամբ նրանք կարողանում են բոլոր իրենց հարցերը լուծել, որը ես չէի ասի հայկական կողմն է։ Դա միշտ արել են, ամբողջ հարցերն է, թե ինչքանով են դրան հակազդում Հայաստանում, պարոն Քերյան։ Օրինակ տեսեք, ես էսի մի քանի անգամ ես այս մասին ասել եմ, հիմա այս առիթով մենք ցանկացած բան այնպես ընդունում ենք քարացած, ճկունություն չունենք, չենք կարողանում համեմատել, չենք կարողանում կանխատեսում անել եւ այնպես ասած իրատեսական պրագմատիկ որոշումների գնալ։ Լաչինի միջանցքը քանի տարի գործեց։ 2020 թվականից մինչև 2022 թվականը համարյա թե մոտ մի 2.5 տարի, չէ՞։ Ես շատ ուշադիր հետևում էի այդ պահին ադրբեջանական կողմի քաղաքական դիվանագիտական քայլերին։ Շատ հստակ երևում էր առաջարկությունը միջանցքի դիմաց, որը ենթադրում էր, որ եթե Լաչինի միջանցքը թողնում են իրենք, ուրեմն Արցախին 2540 կիլոմետրներ եւ հայկական այդ չճանաչված պետականությունը տեղ կունենա։ Այստեղ մենք ընկանք թակարդը։ Գիտեք ինչի թակարդը։ Թակարդը Միացյալ Նահանգների, Եվրոմիության եւ Ռուսաստանի, նաեւ Իրանի, որտեղ յուրաքանչյուրը ցանկանում էր, այո, որովհետեւ յուրաքանչյուրը մտածում էր ոչ թե Արցախի ժողովրդի մասին, ոչ թե Հայաստանի շահերի մասին, այլ թե ով պետք է այդ մի 30 կիլոմետրի վրա վերահսկողություն ունենա։ Մարդու իրավունքներ ամեն ինչ նետված էր մի կողմ։ Եվ այդ շրջանակում մենք չկարողացանք գտնել այն լուծումը, ասենք, որ կարող էր, ասենք, ինչ որ մի կարգավիճակով ձեռք բերել, թույլ տալ Ադրբեջանի ձեռք բերել այդ ճանապարհը, բայց պահպանել Լաչինը եւ, ասենք, այն 2540 կիլոմետր ինչ որ մեր մնացել էր եւ ընկանք այդ գերտերությունների հյուսած այդ Սարդոստայնի մեջ, հիմա ոչ ազատվել ենք այդ Զանգեզուրի միջանցքի խնդրից եւ ինչքան գնում է արդեն ավելի իրատեսական դառնում այն, որ ինչ որ մի պարագայում Ադրբեջան եւ Թուրքիան կարող են հասնել դրան։ Համ կորցրեցինք Լաչինի միջանցքը 9 ամիս Արցախի ժողովրդին մատնելով ուրեմն սովամահության եւ վերջում էլ ուրեմն հասանք այդ աղետալի արդյունքին, նույնիսկ մողոլ թաթարական տիրապետության ժամանակ Արցախը եղել է հայկական, ամենադաժան։ Եվ սելջուկ թուրքերի եւ մողոլ թաթարների եւ թուրքմենական այդ վայրագ իշխանությունների Արցախը միշտ եղել է հայկական եւ պարսկական տիրապետության ժամանակ ոչ մի պարագայում այն հայությունից դատարկված չի եղել եւ որքան ցավալի է երբ որ մենք ունենք անկախ հայկական պետություն եւ ճառեր ենք չի ասում ինչի երկարաշունչ ճառ լսեցինք մի երկու օր առաջ որ մենք այսօր ավելի անկախ ենք ավելի պետական ենք բայց որ նայում ես մենք ինչ կորուստներով ենք ավելի անկախ ավելի պետական այստեղ արդեն որոշակի մտորումների առջև ենք կանգնում ասելիքս այն է որ դիվանագիտության եւ ռազմավարական որոշումների ճկունության առումով հայկական իշխանությունները շատ են զիջում Ալիևյան կառավարությանը, իշխանությանը եւ շատ վտանգավոր եւ շատ վնասակար մի իրողություն էլ կա, որ ասենք ձգտում կա փոխել, ասենք օրինակ արտաքին քաղաքական վեկտորը եւ այդ ոչ իրատեսական ձգտումը փոխվել Ռուսաստանից, ինչպես ասում են այս փորձագետները ճակերտավոր կտրենք պարանը ռուսական խորտակվող նավից եւ փրկվենք իրականում սա ոչ թե փրկություն եղավ այլ կորուստ եւ այդ կորուստների շարանը շարունակվում է եւ այս անհաջողությունների պատճառներից մեկն էլ այն է որ ճիշտ չաշխատվեց Ռուսաստանի հետ հենց մենակ մեկ փաստ որը ոչ թե ես եմ ասում այլ 7 տարի շարունակ ասում են Ռուսաստանի առաջի դեմքերը Լավրովը անձամբ մի քանի անգամ Պուտինը հատկապես ավելի հստակ այդ Վալդայի հանդիպման ժամանակ որ մենք ուզում էինք պահել Արցախը հայկական եւ կար դրա իրատեսական պլանը Լավրովի պլանը այդտեղ մի քիչ խեղաթյուրում են իհարկե Պուտինը որ ասում էր մենք առաջարկել ենք բայց Հայաստանը միշտ մերժել է Հայաստանը միշտ նկատի ունեմ նախորդ ղեկավարությունները, որ մենք առաջարկել ենք 5 շրջանը վերադարձնել։ Խոսի, ասենք օրինակ Ռուսաստանի նախագահը, որ ինչ։
Դրա իմաստը ո՞ր է։ Համենայն դեպս փաստերը մասի Կազանում օրինակ ես այս հարցով ձեզ հետ համաձայն չեմ, որովհետև գիտեք ինչ, այդտեղ սուտ խոսելու որոշակի պատճառ ես չեմ տեսնում։ Հատկապես այն պարագային, որ նույնիսկ 2019-2020 թվականի ամռանը վերջին անգամ հենց իրենք հայկական կողմը խոսքը մինչև 2018-ի մասին է, պարոն Քերյան։ Պուտինը նաև նախորդ ղեկավարությունների մասին Այդ առումով էլ է Պուտինը ճիշտ ասում։ Այդ առումով էլ է ճիշտ ասում։ Գիտեք ինչ, Սերժ Սարգսյանը Կազանին համաձայն չէր։ Սերժ Սարգսյանը համաձայնությունն է տվել եւ վերջին պահին Ալիևն է հրաժարվել, դա գիտեն։ Գիտեք ինչ, ճիշտ է կային առումով, որ որոշ պահերին հայկական կողմի, ասենք, որոշակի ասենք պահանջներով որոշակի ադրբեջանական կողմի անհամաձայնություններով, բայց էդ էլ թողնենք առանձին թեմա է, էլի մենք անընդհատ հետ ենք գնում Ղարաբաղի պատմությունը, հա պատմում ենք, որ ոնց որ ինքնաբավարարմամբ զբաղվենք, բայց ստեղի օգուտ չկա։ Բայց ընդունում եք իմ ասածը, որ ամեն դեպքում եւ 2019 եւ 2020 թվականի ամռանը կար 5 շրջանները հանձնել, կարգավիճակը հանել հետագային, թողնել ռուս խաղապահներ եւ այս առումով գցել լարվածությունը, խուսափել պատերազմից։ Այս 3 բանը, որը մշտապես ասվել է եւ հայկական կողմի շատ գործիչներ էլ, որոնք տեղյակ են կամ ուրեմն մասնակցել են այդ գործընթացներին, հավաստիացնում են, որ իսկապես դա եղել է։ Սա գիտեք ինչի համար օրինակը բերեցի, որ ամեն դեպքում դիվանագիտական առումով մենք ոչ կարողացանք կանխատեսել արևմուտքի հնարավոր օգնության աստիճանը։ Ուռճացվեց, չէ՞, օրինակ Ֆրանսիայի դերը։ Ֆրանսիան գկա հեսա ուրեմն այդ խաչակիր ասպետներ հեսա ուր որ եկիչն են ստեղ մենք փրկենք կամ Եվրոմիությունը անալենա Բերբոկի այդ ուրեմն չհաջողված տիկնոջ հայտարարությունների մասին, որ Արցախը մեր համար կարմիր գիծ է, մենք թույլ չենք տա այնտեղ հայաթափում, հիշում եք, որ եկավ գնաց սահմանին կանգնեց, հեռադիտակով նայում էին Գերմանիայի արտգործնախարարը եւ ինչ բում էր Հայաստանում այդ առումով։ Ինչ ոգևորություն էր, երբ որ այդ ծիծաղելի Հայաստանի Հանրապետություն ԱՄՆ ռազմավարական համագործակցության այդ պայմանագիրը կնքվեց, չէ՞, Թրամփի ուրեմն երթնակալությունից մի 10 օր առաջ եւ ինչ ոգևորություն էր, նույնիսկ Սևրի պայմանագրի կնքումից հետո Հայաստանում նման ոգևորություն ուր այդ պայմանագիրը։ Միջազգային իրադրության մասին, պարոն Քերյան, ուզում եմ գամ այդ հարցին, դուք նշեցիք եւ աշխարհակարգի, նոր աշխարհակարգի ձևավորման հեռանկարը, հատկապես Թրամփի գալուց հետո բոլորը խոսում են նոր աշխարհի, նոր աշխարհակարգի ձևավորման մասին։ Ինչ է կարծում, իհարկե բավական ծավալուն հարցեր, խնդրեմ հնարավորինս համառոտ Ուկրաինայի շուրջ բանակցությունները հնարավոր կարգավորումը, Իրան ԱՄՆ հնարավոր կարգավորումը եւ միջազգային այլ առանցքային դա կարող է հանգեցնել նոր աշխարհակարգի ձևավորման կամ հնի, ինչպես դուք ասացիք, Յալթա-Պոստամյան աշխարհակարգի վերահաստատմանը կլինի արդյոք ազդեցության գոտիների բաժանում եւ ինչ դեր պետք է, ինչ դիժ պետք է զբաղեցնի Հայաստանը, ինչպես կանրադառնա Հայաստանի վրա։ Եթե թույլ տաք ընդամենը 2 բառով, տեսեք մենք 1945-ից մինչև 1991-ը ունեինք հստակ մի համակարգ, երկբևեռ համակարգ, որտեղ Միացյալ Նահանգներն էր ՆԱՏՕ-ի դաշնակցությամբ, Խորհրդային Միությունը սոցիալիստական բևեռով։ 91 թվականից հետո մինչև 2000-ականների սկիզբը շատ քաղաքագետներ, իհարկե միասնական կարծիք չկա, աշխարհակարգը բնութագրում են կամ միաբևեռ, կամ միաբևեռ, բազմաբևեռայնությամբ, կամ ուրեմն այսպես ասած միաբևեռայնություն համագործակցությամբ նկատի ունելով այն, որ Միացյալ Նահանգները ամեն դեպքում մյուս ուժային կենտրոնների հետ համագործակցում էին։ Ամեն ինչ փոխվեց 2000-ականներից, երբ որ Ռուսաստանը մարտահրավեր նետեց այդ միաբևեռ աշխարհին եւ հստակորեն հիմա գնում է առաջին հերթին հետխորհրդային տարածքում իր ազդեցության վերականգնմանը, հենց Ուկրաինայի պատերազմի ինչի մասն է, դրա մասին է եւ նաեւ ուրեմն համաշխարհային գործերում այն կարգավիճակի վերականգնալ, որ ժամանակին ուներ Խորհրդային Միությունը։ Բայց մենք հիմա որոշակի գլոբալ առումով երկատում ենք տեսնում նաև արևմուտք բևեռում, եթե մինչև այս
Թրամփի գալը մենք խոսում էինք օրինակ հավաքական արևմուտք հասկացության մասին, նկատի ունենալով, որ Միացյալ Նահանգները եւ Եվրոմիությունը մի բևեռում են։ Հիմա դա էլ տեղ կարծես ճեղքվում է դա եւ այն Ուկրաինայի հարցում եվրոպական առաջատարները այլ եւ մենք տեսնում ենք, որ Միացյալ Նահանգները ավելի շատ հակված է կենտրոնալ իր պետական ազգային շահերի, քան այսպես ասած գլոբալ խրվել գլոբալ այնպիսի հակամարտությունների մեջ, որոնք որ Միացյալ Նահանգներից ռեսուրսներ են տանում եւ ոչ մի օգուտ չեն տալիս։ Եվ այս առումով մենք արդեն նախանշում ենք Միացյալ Նահանգներ առանձին Եվրոպական միություն, որը ուրեմն շատ հետաքրքիր գործընթացների է գնում այստեղ նկատի ունենալով այն, որ ակտիվացել է կարծես Մեծ Բրիտանիայի վերադարձը դեպի Եվրոմիության դաշտ, Brexit-ով դուրս եկան, հիմա տեսեք Կիր Ստարմերը շատ ուրեմն կոմպակտ հարաբերությունների մեջ է եւ Մերցի եւ Մակրոնի հետ այդ երրակի համատեղ գործունեություն ենք մենք տեսնում եւ միաժամանակ մենք տեսնում ենք Չինաստանի որպես թիվ 1 ուրեմն տնտեսական հզոր գերտերության, որը հավակնություններ ունի ասիական, աֆրիկյան եւ լատինամերիկյան ուրեմն տարածաշրջաններում, որպես հզոր Ճապոնիան այն ժամանակ։ Այո, հզոր մրցակցային ուժ ընդդեմ, ասենք թե Միացյալ Նահանգների։ Իմ քաղաքը այդ ձեր հարցի պատասխանը կարող եմ ասել միասնական քաղաքագիտական տեսակետ չկա նոր աշխարհակարգի ինչպիսին կլինի։ Ես կարող եմ արտահայտել իմ տեսակետը միայն, որը արդեն մի քանի անգամ բարձրաձայնել եմ ձեր ստուդիայում եւս այդ կօգտագործեմ առիթը, որպես մասնագետ ես կարծում եմ ապագա աշխարհակարգը կլինի եռակենտրոն, բայց որտեղ առաջի դա բան գծի վրա առաջին բարձրության վրա կլինեն 3 ուժային տերություններ, Միացյալ Նահանգներ, Ռուսաստանի Դաշնություն եւ Չինաստան, սրանք ոչ միայն մեծ տնտեսական պոտենցիալ ունեն, մեծ էներգառեսուրսներ եւ ուրեմն ստրատեգիական դիրք, այլ նաեւ սրանք այն տերություններ են, որոնք ունեն միջուկային շատ հզոր պոտենցիալ, որը հնարավորություն է տալիս նույնիսկ որոշ դեպքերում խոսել ուժային դիրքերից։ Բայց սրանց կողքին մի փոքր ավելի ներքև ուժային կենտրոնների հետ որոշակի հարաբերությամբ կարող են ենթահամակարգեր ձևավորում են ենթահամակարգեր իրենց ուրեմն կողմնորոշվածությամբ դրանք Հնդկաստանն են, ուրեմն Բրազիլիան, Թուրքիան, Իրանը, որոնք որ Ճապոնիան իհարկե, որոնք ամենառաջի հերթին պետք է նշենք Ճապոնիան, Եվրոպական միությունը, որը իհարկե հիմա չի կարող այն դերակատարում ունենալ ինչ որ ուներ հավաքական արևմուտք, չէ, այդ կազմավորման մեջ, բայց ամեն դեպքում այն դեռ շարունակում է իր հզոր պոտենցիալը պահպանել, հատկապես որ այստեղ կա երկու միջուկային տերություն՝ Մեծ Բրիտանիան եւ ասենք Ֆրանսիան, եւ սա եւս կարեւոր է։ Ուրեմն ամփոփեմ խոսքս, ամեն այս իրողությունը կարելի է բնութագրել եռակենտրոն աշխարհակարգ ուժային ենթահամակարգերով։ Եվ սա արդեն քանի գնում ավելի շատ է ուրվագծվում եւ ինչպես Յալթա-Պոզդամյան համակարգում տեղի ունեցավ գլոբալ ազդեցության գոտիների բաժանում արևելք եւ արևմուտք բևեռների ԽՍՀՄ եւ Միացյալ Նահանգների միջև, այնպես էլ առայժմ Ռուսաստանը, Միացյալ Նահանգները եւ Չինաստանը կարող են հնարավոր է որ գան նմանատիպ մի գլոբալ համաձայնության, որտեղ արդեն կտեղավորվեն նաեւ առավել թույլ կամ ոչ թե թույլ, ավելի քիչ համաշխարհային նկարտումներ ունեցող կենտրոնները, որը որ ես արդեն թվարկեցի։ Պարոն Քերյան, ներկա իրավիճակը հաճախ են համեմատում 1920 թվականի Հայաստանի վիճակի հետ, երբ Հայաստանի ղեկավարությունը խաղադրույք արեց Արևմտյան դաշնակիցների եւ Սևրի դաշնագրի վրա, բայց շուտով պարզվեց, որ տարածաշրջանում գերիշխող են դառնում նոր գլուխ բարձրացնող բոլշևիկական Ռուսաստանը եւ քեմալական Թուրքիան, իհարկե 105 տարվա հեռավորությունից հեշտ է ավելի ասել կամ դատել, որ պետք է Հայաստանը ճիշտ կողմնորոշվեր, բայց այնպես չի, որ 20 թվականի սեպտեմբերին դա ակնհայտ է։ Գուցե հիմա էլ
նման մի իրավիճակ է, երբ մենք չենք պատկերացնում, թե ուր է գնում մեր տարածաշրջանը եւ որ ուժերն են գերիշխող դառնում մեր ռեգիոնում։ Նմանությունը շատ է, ես էլ եմ երբեմն համեմատում, այո, իսկապես կարծես այն հայտնի դրույթը, որ պատմությունը կրկնվում է, կարծես միշտ մեր օրինակով է դա կրկնվում, բայց այդտեղ մի բայց կա, որ ոչ թե դեռ պարզ չի, թե ովքեր են այստեղ լինելու գերակշռող, ինձ թվում է, որ ամենայն հավանականությամբ Ռուսաստանը իր ազդեցությունը վերականգնելու է։ Իհարկե դա կապված է ուկրաինական ճգնաժամի հանգուցալուծման եւ պատերազմի ավարտական արդյունքներից, բայց այն ինչ որ իրական քայլեր, որ իրականացնում է Ռուսաստանը հարավկովկասյան պետությունների նկատմամբ ցույց է տալիս, որ նրանք չեն պատրաստվում այստեղից գնալու եւ այս առումով Ռուսաստանը պետք է համաձայնության եզրեր գտնի Իրանի եւ Թուրքիայի հետ, Արևմուտքի հետ չեմ կարծում, որովհետեւ արդեն այնտեղ բաց ճակատային կոշտ հակամարտություն է, այդտեղ բանակցությունների կամ բաների խնդիր չկա եւ այն պայմանագրերը, որ այսօր կնքում եւ զարգացնում է Ռուսաստանը, մենակ մի բան օրինակ բերեմ, ասենք Չինաստանի հետ համագործակցային այդ կոմունիկացիոն ուղիների եւ վերջերս կնքված Ռուսաստան-Իրան ռազմավարական համագործակցության պայմանագիրը ցույց է տալիս, որ ամեն դեպքում կարծես Ռուսաստանը վերադառնալու է տարածաշրջան։ Իհարկե ամեն ինչ կարող է պատահել, նորից եմ կրկնում, այդպես 100%-անոց կանխատեսում հիմա դժվար է անել, որովհետեւ շատ դժվար է հիմա կանխատեսել ուկրաինական պատերազմի ավարտը, բայց այն հռետորաբանությունը, որով այսօր հանդես է գալիս Պուտինը եւ նրա մերձավոր շրջապատը, ցույց են տալիս, որ նրանք հեռանալ չեն պատրաստվում։ Եվ որպես ամփոփում վերադառնալով մեր առաջնային հարցին, դեպի ուր ենք մենք գնում, դեպի խաղաղություն, թե դեպի նոր պատերազմ, պարոն Քերյան։ Եթե մենք կարողանանք մեր դիրքերը ամրապնդել եւ գտնել համակերպության կանոնները մեր հարևանների հետ եւ չտարվենք սին պատրանքներով, որը մենք մի 200 տարի շարունակ ապրել ենք դրանով եւ միշտ դժվել ենք կորցնելով մեր հայրենիքը, սկսած 17-րդ դարից մինչեւ մեր օրերը սին պատրանքներ ունենալով Արևմուտքի, Հռոմի Պապի, եվրոպական պետությունների եւ այսպես կշարունակել կարող ենք։ Եվ եթե մենք կարողանանք իրատեսորեն գնահատել տարածաշրջանում իրավիճակը եւ ոչ թե մենք հայացքը ուղենք դեպի արևմուտք, այլ հարցերի լուծումը գտնենք տարածաշրջանում, հատկապես 3+3 ձևաչափում, որը ընդունելի է եւ Թուրքիայի համար, եւ Ադրբեջանի, եւ Իրանի, եւ Ռուսաստանի, այս երկրներից է կախված մեր, ուրեմն ես չեմ չափազանցացնի մեր գոյատևման խնդիրը եւ ժամանակն է սթափվել, ժամանակն է հարցերի լուծումը փնտրել տարածաշրջանում, ժամանակն է հրաժարվել այդ անհեռատես հակաքաղաքականությունից, տեսեք, ես այնպես չի որ կոչ եմ անում հրաժարվել հակառուսական քաղաքականությունից եւ սկսել հակաարևմտյան, ոչ, մեզ համար այսօր վնասակար է եւ հակաարևմտյան, եւ հակաիրանական, եւ հակամուսուլմանական, եւ հակառուսական, եւ հակաադրբեջանական, այս բոլոր հակաները մեր նման փոքր պետության համար միշտ մեզ համար մարտահրավերներ են ստեղծելու։ Իսկ ամենակարևորը այսօր հաշվի առնել այս տարածաշրջանում Ռուսաստան, Թուրքիա, Իրան, այս երանկյունու ուրեմն շահերը եւ հաշվի առնելով այդ շահերը եւ տեսնել ինչ են իրենք ուզում, ինչպես, ինչ ձևով կարող են մենք մտնել այդ ուրեմն շահերի երանկյունու մեջ եւ գտնել մոտավորապես կեցության եւ գոյատևման մի բանաձև։ Այս սա է մեր ապագայի ամենակարևոր գրավականը։ Շնորհակալ եմ հետաքրքիր եւ բովանդակային զրույցի համար։ Սիրելի հեռուստադիտողներ, մենք զրուցում էինք քաղաքագետ Գարիկ Քերյանի հետ, կհանդիպենք